Վեհապարտեր, հոգևոր հայրեր, կառավարության հարգելի ներկայացուցիչներ, ուրախ եմ մեր այսօրվա հանդիպման համար և շատ կարևոր եմ համարում Վեհապար հայրապետիետ քննարկումների արդյունքում մենք եկանք այն եզրակացության, որ անհրաժեշտ է ստեղծել աշխատանքային խումբ Հայաստանի Հանրապետության կառավարության և հայաստանյաց առաքելական սուբյեկտեղեցու հարաբերություններին առնչվող հարցերով զբաղվելու համար, որպեսի այն բոլոր հարցերը, որոնք ամենօրյա կամ հնդացած գոյանում են, մենք ունենանք մշտական գործող աշխատանքային ֆորմատ, որպեսի այդ հարցերը քննարկվեն և լուծումներ ստանալ, և ընդ որում այդ լուծումները ցանկալի է որ լինեն ոչ թե հատվածական և այս ոպեական, այլ ընդհանրապես ինստիտուցիոնալ և երկարաժամկետ լուծումներ լինեն։ Եվ այս առումով կարծում եմ, որ չափազանց կարևոր է, որ այս քննարկումների համատեքստում մենք համադրենք մեր պատկերացումները եկեղեցի պետություն հարաբերությունների մասին և համադրենք այդ պատկերացումները այն նոր իրավիճակի համատեքստում, որ այսօր գոյություն ունի Հայաստանի Հանրապետությունը։ Իհարկե կարծում եմ կարիք չկա ասելու, թե մեզ համար ինչպիսի մեծ կարևորություն և ինչպիսի մեծ դերակատարում ունի հայ առաքելական եկեղեցին։ Ես ուզում եմ ասել, որ դուր Հայաստանում իշխող քաղաքական ուժիմ Քայլը Դաշինքի նախընտրական ծրագրի առանցքային դրույթներից մեկը մեր ազգային ինքնության պահպանման խնդիրներն են և սա եղել է մեր քաղաքական ուժի հիմնադիր ծրագրում դեռևս 2013 թվականից և իհարկե սա կատարյալ կարևորագույն առաջնահերթություն է մեզ համար և այս առումով բնականաբար հայ առաքելական եկեղեցու դերը առանձնահատուկ է և միշտ եղել է առանձնահատուկ, բայց նաև կա խնդիր հասկանալ, թե ինչքանով են մեր պատկերացումները նույնական ինքնության պահպանման առումով և ինչ հարցեր կան այս համատեքստում, որ պետք է քննարկենք։ Ես օրինակ մտածում եմ, թե արդյոք մեր ինքնությունը նույնն է եղել 150 տարի առաջ, ինչ հիմա։ Բնականաբար առաջին պատասխանը, որ գալիս է այս հարցին, բացասական պատասխանն է և կարծում եմ, որ մեր ինքնությունը և ինքնությունը նույնպես ինքը որոշակիորեն զարգացող, փոփոխվող գործընթաց է և ես կարծում եմ, որ վատ չի, որ մենք 150 տարի առաջ նույնը չենք, նույն աշխարհայացքով, նույն մտածելակերպով, նույն կարգավիճակով, քան հիմա, առնվազն հիմա մենք պետություն ունեցող երկիր ենք և սրանից բխող բոլոր հետևանքներով և օրակարգը ըստ այդմ որոշակի փոփոխություններ է կրում։ Կարծում եմ, կա այսպիսի մի կարևոր նախապայման և ելակետ մեր աշխատանքային խմբի գործունեությունը արդյունավետ դարձնելու համար։ Մենք պետք է աշխատանքային պայմաններում կարողանանք կամ կդրսևորել, քննարկել հարցերը, հասկանալ հարցերը իրենց նրբության և ամբողջության մեջ և գալ համատեղ որոշումների, որպես ելակետ ընդունելով մեր ազգային և պետական շահերը, այն խնդիրները, որ մենք այսօր առաջադրել ենք, ըստ էության մենք առաջարկել ենք, որ մայրաթորը մեր համատեղ քննարկումների օրակարգ առաջարկի և այդ օրակարգի առաջարկը մենք ստացել ենք և մենք նույնիսկ որևէ առարկություն այդ օրակարգի վերաբերյալ չենք ներկայացրել և այդ օրակարգը բազմաթիվ հարցեր է ներառում իր մեջ, սկսած
հարկային ոլորտից ավարտած կրթության ոլորտով, եւ ես ուզում եմ, որ մենք պայմանավորվենք, որ մենք այդ բոլոր հարցերը կքննարկենք եւ կհասկանանք իրենց խորության մեջ։ Այսինքն մենք կփորձենք ոչ թե ուղղակի իներցիոն ինչ որ երևույթների տրվել, այլ փորձել յուրաքանչյուր իրավիճակը այսօրվա մեջ հասկանալ եւ լսել բոլոր փաստարկները եւ որոշումների կայացնումը թողնել հենց իրենց փաստարկներին։ Այսինքն կամայական որոշումների դաշտից մենք պետք է դուրս գանք եւ պետք է հստակ փաստարկված, հիմնավորված որոշումներ կայացվեն, մասնավորապես ինչ վերաբերում է նա կրթությանը։ Կրթության ոլորտում մեր օրակարգի հարցը, որ մայրաթորը առաջարկել էր հայ առաքելական եկեղեցու պատմության դասավանդման հետ կապված հարցերն էին։ Եվ այստեղ մենք առաջին հարցը, որ ծագում է, հետևյալն է. արդյոք մենք տարբերակում ենք հայ առաքելական եկեղեցու պատմությունը հայ ժողովրդի պատմությունից, եւ եթե տարբերակում ենք, ինչու ենք տարբերակում, եւ եթե տարբերակում ենք, ինչպես ենք տարբերակում, եւ այդպես շարունակ։ Հաջորդ խնդիրների խումբը վերաբերվում է հարկային հարաբերություններին։ Օրինակ կա խնդիր անշարժ գույքի հետ կապված, գույքահարկի հետ կապված, եւ մենք պետք է հասկանանք, թե այստեղ ինչ մոտեցում ունենք, եւ արդյոք հայ առաքելական եկեղեցում պատկանող գույքը այս առումով միասեռ է, միատար է, թե այնտեղ կան տարբեր սեգմենտներ, եւ արդյոք մենք այդ սեգմենտների վերաբերյալ պետք է տարբերակված մոտեցում ցուցաբերենք, թե ընդհանուր մոտեցում ցուցաբերենք։ Եւ ես ուզում եմ Վեհապար հայրապետի հետ խոսակցությունների ժամանակ էլ ես մի քանի անգամ առիթ ունեցել եմ այդ թեմային անդրադառնալու, եւ մանավանդ այսօր պետք է հաշվի առնենք, որ երբ որ մենք այսօր շատ ընդլայնված քարոզարշավ ենք տանում քաղաքացիներին կոչ անելով հարկեր վճարել, որովհետեւ այդ վճարված հարկերի արդյունքում է ձևավորվում եւ ձևակերպվում այն աշխատանքի ծավալը, որ կառավարությունը ունի հնարավորություն անելու, մենք այստեղ պետք է հստակ ասենք, որ ունենք նաև հայ առաքելական եկեղեցու աջակցության կարիքը, որպեսզի այս ընկալումը, պետական այս ընկալումը ավելի ու ավելի խորը արմատավորվի մեր իրականության մեջ։ Ես փառք Աստծո այսօր այդ արձագանքը, այդ կոչը մեր որոշակի արձագանք ստանում է, եւ ես ասել եմ, որ այս տարի մենք պետական բյուջեի եկամտային մասը առնվազն 40 միլիարդ դրամով կգերակատարենք, ինչը հնարավորություն կտա բարձրացնել զինվորականների աշխատավարձը, ուսուցիչների աշխատավարձը, լրջագույն կապիտալ ծախսեր իրականացնել տարբեր ոլորտներում, եւ ես կարծում եմ, որ այս տրամաբանությունը մենք պետք է շարունակենք։ Իհարկե սկզբի համար 40 միլիարդը շատ լավ թիվ է, երբ որ այսպես ասած սովորական ռեժիմից դուրս, բայց այդ 40 միլիարդը իհարկե այն թիվը չէ, որը մեզ պետք է գոհացնի, մենք այս ուղղությամբ պետք է շատ լուրջ քայլեր ձեռնարկենք, եւ այս առումով նույնպես մենք պետք է այդ հարցերը քննարկենք։ Ես ուզում եմ քաղաքական առումով ամփոփելով ասել հետեւյալը, բարձանագրելով, որ մենք պայմանավորվում ենք, որ անկաշկանդ բոլոր հարցերը պետք է քննարկենք փաստարկների դաշտում, ելի ուզում եմ ընդգծել, որ ինձ համար կարևոր է ոչ միայն հայ առաքելական եկեղեցու դերակատարումը Հայաստանի Հանրապետությունում եւ ընդհանրապես հայության շրջանում, այլև ինձ համար շատ կարևոր են Հայաստանի Հանրապետությունում քրիստոնեական արժեքների արմատավորումը, եւ ես կհամարձակվեմ ասել, որ Հայաստանում տեղի ունեցած ոչ բռնի թավշյա ժողովրդական հեղափոխությունը մեծ մասով հիմնված էր հենց քրիստոնեական արժեքների վրա, եւ ինքս ինձ համար որպես մարդ, որպես քաղաքական գործիչ իմ կյանքում շրջադարձային եմ համարում այն կետը, երբ ես առիթ ունեցա ընթերցել եւ վերընթերցել նոր կտակարանը, եւ կարծում եմ, որ այն վարդապետությունը, որ այդտեղ դրված է, իսկապես բոլոր առումներով, այդ թվում պետական առումով հեղափոխական է, եւ դա այն բանաձևն է, որ Հայաստանի Հանրապետության նրա քաղաքացիներին եւ ընդհանրապես մարդկությանը կարող է հասցնել երջանկության։ Ես սա ասում եմ արձանագրելու համար իմ վերաբերմունքը
Եկեղեցուն իմ վերաբերմունքը քրիստոնեությանը, իմ վերաբերմունքը քրիստոնեական արժեքներին, եւ ես համոզված եմ, որ այդ քրիստոնեական արժեքները կարող են ծառայել եւ պիտի ծառայեն Հայաստանի Հանրապետության եւ հայ ժողովրդի հզորացմանը։ Իհարկե քրիստոնեության ողջ ընթացքում եւ ելը խնդիր, թե ով ինչպես ինչն է մեկնաբանում, եւ այդ խնդիրը դեռ երկար ժամանակ գոյություն կունենա, բայց այս իմ կարծիքով դա չի խանգարում, որպեսզի մենք այդ ամեն ինչը մեկնաբանենք, այնպես որպեսզի ծառայի մեր ժողովրդին, մեր պետությանը եւ մեր ապագային։ Կրկին ուրախ եմ վեհապարտեր այսօրվա հանդիպման համար, եւ ես կարծում եմ, որ ես չգիտեմ, այս նախկինում այսպիսի ֆորմատ գոյություն ունեցել է, թե գոյություն չի ունեցել, առնվազն պաշտոնապես, բայց ես համոզված եմ, որ սա շատ կարևոր հանգրվան է մեզ համար, որովհետև իսկապես հարցերին պետք է կառուցվածքային, կառուցակարգային լուծումներ տրվեն, որպեսզի յուրաքանչյուր հարց ունենա իր հստակ պատասխանը, յուրաքանչյուր որոշում ունենա իր հստակ բացատրությունը առանց մութ հանգյունների։ Այնպես որ ես աշխատանքային խմբին հաջողություն եմ մաղթում։ Իհարկե աշխատանքային խմբի արդյունքները, բարձրացված հարցերը մենք ժամանակ առ ժամանակ կքննարկենք նաև մեր պարբերական հանդիպումների ընթացքում, բայց հույս ունեմ, որ մենք նաև աշխատանքային խմբի գործունեության արդյունքում մենք ավելի շատ լուծումների մասին կլսենք, քան թե նոր առաջացած խնդիրների։ Շնորհակալ եմ։ Մեծ արգով պարոն վարչապետ, ոգևոր հայրեր, հարգարժան պետական հայրեր, ողջունում եւ մեր օրհնությունն ենք ձեզ։ Մեր ուրախությունն ենք հայտնում եկեղեցի պետություն հարաբերությունների արդյունավորման նպատակով աշխատանքային խմբի առաջին նիստի գումարման առիթով։ Հայրենի պետության և մեր եկեղեցու հարաբերությունների կանոնակարգման այս նոր ձևաչափը բարեպատե հնարավորություն է քննարկելու փոխադարձ հետաքրքրություն ներկայացնող հարցերը և փնտրելու դրանց լուծման ուղիներ։ Ի խնդիր մեր եկեղեցու առաքելության արդյունավորման, անուն մեր ժողովրդի և մեր երկրի։ Մեր պատմությունը լավագույնս վկայում է, որ եկեղեցին հոգեբրկչական իր առաքելության ծիրում անուրանալի ներդրում է ունեցել հայկական պետության զորացման և ամրապնման գործում։ Նաև պետության սատարումով արգասավորել է իր հոգևոր ծառայությունը մեր ժողովրդին։ Եկեղեցու և պետության հարաբերությունները Սուրբ Գրիգոր Լուսավորիչ հայրապետի և Սուրբ Տրդար Երրորդ Թագավորի սերտ գործակցության շնորհիվ նվիրագործվել են Հայաստանի առաջին քրիստոնյա պետություն հռչակումով, որը եղել և մնում է մեր ժողովրդի փառքն ու պարծանքը։ Պետականության բացակայության պայմաններում եկեղեցին շարունակել է խնամել ու առաջնորդել մեր ժողովրդին, արդյունք պահելով անկախ պետականության վերականգնման գիտակցությունը և ջանքեր ներդնելով հայոց պետության վերահաստատման համար։ Հայրենի պետականությունը անսասան պահելու և պետական շահերով առաջնորդվելու հայոց եկեղեցու դիրքորոշումը լավագույնս արտացոլված է Սուրբ Սահակ Պարթև հայրապետի հայտնի ձևակերպման մեջ, որը հայոց եկեղեցու ողջ պատմության ընթացքում առանցքային է եղել մեր հայրապետների և եկեղեցականների գործնեության մեջ։ Մեր եկեղեցու առաքելությունը վերափոխել է մեր ժողովրդի կյանքը հոգևոր, կրթական, գիտական և մշակութային նշանակալի ձեռքբերումներով։ Եկեղեցու հոգեբրկչական առաքելության առանցքում հոգևոր բարոյական արժեհամակարգով անձի կերտում ազգի հավատավոր, հայրենասեր, օրինապահ զավակի կրթությունն ու դասիրակումը, ինչ նաև պետության առաջնահերթությունն է քաղաքացու ձևավորման պատասխանատու գործում։ Այս առումով մեծապես կարևոր է պետության և եկեղեցու համագործակցությունը, թելադրված ազգային մեր շահերով ու գերակայություններով։ Մեր ազգային ինքնությունը, ոգին
նկարագիրը պահպանելու հրամայականով։ Փառք ենք տալիս Տիրոջը, որ անկախության անցնող տարիների ընթացքին նշանակալի քայլեր են կատարվել մեր պետության և եկեղեցու հարաբերությունների կարգավորման ուղղությամբ։ Այդուհանդերձ առկա են լուծման կարևոր հարցեր ու խնդիրներ։ Մենք հույս ունենք, որ այս աշխատանքային խմբի շրջանակներում կգտնվեն արդյունավետ լուծումներ ազգային մեր կյանքում եկեղեցու առաքելության անխոչնդոտ իրականացման համար։ Քննարկումների ընթացքում կարծում ենք, նկատի պիտի առնվեն ելակետային որոշ իրողություններ ու դիտարկումներ, որոնք ներկայացնում ենք ստորև։ Հայաստանի Հանրապետության սահմանադրությունը Հայաստանի այս առաքելական Սուրբ Եկեղեցին ճանաչում է որպես ազգային եկեղեցի, հաշվի առնելով եկեղեցու բացառիկ առաքելությունը մեր ժողովրդի կյանքում։ Միաժամանակ սահմանադրությամբ երաշխավորված է կրոնական կազմակերպությունների գործնեության ազատությունը։ Հայ առաքելական եկեղեցուն առանձնահատուկ կարգավիճակի տրամադրումը երբեմն միտումնավոր ներկայացվում է որպես խտրականության դրսևորում, ինչը միանշանակ կողմնակալ գնահատական է և չի ներդաշնակում միջազգային փորձի և ընդունված չափանիշերի հետ։ Տարբեր երկրների, այդ թվում նաև եվրոպական մի շարք պետությունների կրոնական օրենսդրությունների ուսումնասիրությունը և փորձը փաստում են, որ տվյալ երկրի ու ժողովրդի պատմության մեջ մեծ դեր ունեցած կրոնական հաստատության առանձնահատուկ կարգավիճակը որևէ ձևով չի ենթադրում խտրականություն կրոնական կազմակերպությունների նկատմամբ։ Երկրորդ, կրոնական կազմակերպությունների պետությունից անջատվածության սահմանադրական հիմնադրույթը երբեմն թյուրըմբռնմամբ ընկալվում է հայոց եկեղեցու պատմականորեն նվիրագործված առաքելությունը սահմանափակելու իմաստով։ Այս կողմնորոշումը փորձ է արվում հիմնավորել վկայակոչելով պետության աշխարհիկության սկզբունքը։ Մինչդեռ աշխարհիկ պետություն հասկացությունը չի կրում հակաեկեղեցական կամ ապակրոնական տար և չի բացառում պետության և եկեղեցու գործակցությունը ու չի խոչընդոտում դրա իրականացմանը կյանքի զանազան ոլորտներում, առավել ևս քրիստոնեական հարուստ ժառանգություն և հնագույն ավանդույթ ու անցյալ ունեցող Հայաստան։ Երրորդ, եկեղեցական հիմնահարցերի օրենսդրական կարգավորումներում պետք է նկատի առնվեն նաև հայոց ցեղասպանության, ինչպես և խորհրդային տարիներին եկեղեցու նկատմամբ իրագործված հալածանքների հետևանքով հայ առաքելական եկեղեցուն հասցված նյութական, մարդկային ահռելի վնասներն ու կորուստները, այդ թվում վանքերի, եկեղեցիների, եկեղեցական ենթակառուցվածքների ավերումն ու ոչնչացումը և ունեցվածքի ու կալվածքների բռնազավթումը։ Այս ամենը, ինչպես և այդ ժամանակաշրջանում եկեղեցի պետություն հարաբերությունների փաստացիչ գոյության իրողությունը, չեն թույլատրել վերականգնելու կրած կորուստները։ Այս համատեքստում կարևոր է պետության զորակցությունը, որպեսզի եկեղեցին կարողանա վերականգնել անհրաժեշտ պայմաններն ու հնարավորությունները իր առաքելության համար ի հայրենիս և իսփյուռս։ Աշխատանքային այս խմբի գործնեության հետ կապված են դրական սպասումներ, թե հոգևորականության և թե հավատավոր մեր ժողովրդի շրջանակներում։ Վստահ ենք, որ եկեղեցի պետություն գործակցության ընդլայնումը պիտի նպաստի մեր ժողովրդի ազգային և հոգևոր կյանքի զորացմանը, գիտակից ու օրինապահ քաղաքացու ձևավորմանը, ընտանիքների ամրությանը, եկեղեցու պայծառությանը և պետության հզորությանը։ Մեր ահոտն է, որ Տերը խաղաղ երկնքի ներքո բարորություն ու բարգավաճում պարգևի հայրենի մեր երկրին և արդյունավորի մեր ժողովրդի և հայրենի իշխանությունների բոլոր ջանքերը, հանուն մեր հայրենիքի
մերազգային կյանքի առաջընթացի և շեն ու պայծառ գալիքի։ Մենք մեր գնահատանքը բերելով, մեր մաղթանքն ենք հղում, որպեսզի աշխատանքային խումբը իրականացնի արդյունավոր հայրենաշահ, ազգաշահ գործնեություն։ Բարի ընթացք ձեր աշխատանքներում։ Շնորհակալություն։